Բարև ձեզ։ Այսօր Իրավունք TV-ից սկսում է նոր հաղորդաշար զրույց, որի շրջանակներում այսօր հյուրընկալվել ենք Հայաստանի Հանրապետության Սպառողների Ասոցիացիա Հասարակական Կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյանին։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Ուրախ եմ։ Այսօր զրուցելու ենք առաջադեմ Հայաստան քաղաքացիական նախաձեռնության մասին, ինչպես նաև ներքաղաքական ստեղծված իրավիճակի շուրջ։ Պարոն Պողոսյան, ինչպես կգնահատեք այսօր ներքաղաքական վիճակը։ Ես հեռու եմ քաղաքական հարցերի մեջ խորանալուց, բայց այն, որ մեր մոտ հիմա բեկումնային շրջանը, որը մոտակա երկու ամսում դեռ կլինի, այսինքն իշխանության հարցը մինչև կարգավորվի։ Իշխանության հարցը ինչ կերպ էլ կարգավորվի, բայց պետք է լինի օրինականության շրջանակներում, և ըստ այնմ արժանավոր մարդիկ, կազմակերպություններ, որոնք ունեն պոտենցիալ, առաջերտին մտավոր պոտենցիալ, ինտելեկտուալ պոտենցիալ, և այդպիսի մարդկանց ձեռքը անցնելուց հետո մեր իշխանությունը կսկսվի նոր ընթացք, և ես լիահույս եմ։ Պարոն Պողոսյան, այս ֆոնին ինչպես է տեսնում առաջադեմ Հայաստան քաղաքացիական նախաձեռնությանը, որը շատ կարճ, այսինքն ժամանակում լինելով նոր քաղաքական, այսպես ասած, միավոր, շատ արագ ընդունվեց հասարակության կողմից, ինչպես եք դուք դա տեսնում։ Ես ավելի հակված եմ ոչ թե քաղաքական կողմը գնահատելու, այլ քաղաքացիական, եթե այստեղ կա օգտակար գաղափարներ կամ օգտակար առաջարկներ տնտեսական և մնացած հարցերում, սա շատ կարևոր է։ Եվ ես էլ թրուցիկ կերպով ծանոթացել եմ, շատ ողջունելի է, որ մեր հայրենակիցները անկախ նրանից, թե որ երկրում են ապրում, ամեն օգնությունը շատ կարևոր է։ Եվ օգնությանը մենք նայում ենք ոչ թե մերկանտիլ տեսակետից, չափերով ու գումարներով, այլ ինքը երևույթը օգտակար է։ Ամեն հայ իր լուման պետք է ներդնի, անկախ նրանից, թե որտեղ է ապրում։ Այս իմաստով շատ օգտակար է, մենք էլ ուզում ենք մեր աշխատանքի ֆրոնտը տեսնել, ինչով կարող ենք օգտակար լինել, որտեղ մեր մոտ բավականին փորձ է կուտակված հասարակական հարաբերությունների, տնտեսական հարաբերությունների, սպառողների շահերի պաշտպանության, որը նաև ձեռնարկատերերին է օգտակար, ինչպես կողմնորոշվել, ինչպես մատուցել ապրանքներ և ծառայություններ սպառողներին, երկու կողմին էլ օգտակար է։ Հիմա մեր փորձը մենք սիրով պատրաստ ենք տրամադրել։ Ուզում էի շեշտել մի բան, վերջին շրջանում մեր մոտ շատ է տարածված տագնապալի տրամադրություններ, որ իբր ինչ-որ կործանում է սպասվում մեր երկրին, մեր տնտեսությանը, խոսքը գնում է ապագա հեռանկարային նուտշնամի երկրի հետ սահմանը բացելու և արդերսահմանային առևտուր անելու կապակցությամբ։ Նախ պետք է ասեմ, որ ես առաջին մարդն եմ մեր երկրում, որ հայտարարել եմ 20 տարի առաջ, հարգենք մեզ, գնենք մերը։ Եվ այնուհետև մեկ ևս նախաձեռնություն ոչ թուրքական ապրանքներին։ Եվ պատկերավոր ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, չնայած այդ խնդիրը արդեն շտկվել է, հայ երեխան գնում է դպրոց, առաջի դասարան, և իր դեմը դնում է տետր, որի վրա գրած է օքյուլի դավթարի, ուր մնաց է դպրոց գնալու իմաստը։ Այդ երևույթը հաջողվեց լուծել այդ փոքր մասով, բայց ընդհանուր կարգով թուրքական ապրանքներ մեր մոտ գալիս են, և բոլորս էլ գիտենք, որ մոտավորապես մինչև 300 միլիոնի ապրանք է գալիս, հակառակ ուղղությամբ հազիվ 2 միլիոն է գնում։ Հիմա, երբ որ տագնապալի տրամադրությունները տարածում են, որ բացելու դեպքում էժան ապրանքները կլցվեն, թուրքերը կգան կլցվեն, կգնեն մեր երկրում անշարժ գույք և այլ և այլը, այդ հնարածին և մտածածին բաներ են, և հակասում են տնտեսական օրինաչափություններին։ Ամեն երկիր իր շուկան պաշտպանում է իր օրենսդրությամբ, և դա կոչվում է պրոտեկցիոնիզմ, այսինքն եկավ ապրանք որևէ երկրի, Թուրքիայից կամ ցանկացած այլ, մաքս է դրվում, մաքսը ազդում է գնի վրա այնպես, որ տեղական արտադրողը նույնատեսակ ապրանքի կամ ծառայություն, նա մրցակցության մեջ
կարողանա դիմադրել եւ դիմակայել։ Խնդիրը լուծում ունի։ Ու պետք չի տագնապային դրամադրություններ տարածել։ Որը այսօր բնական չի, որ Թուրքիան մեծ է, Թուրքիայի տնտեսությունը մեծ է, մենք մրցակցել չենք կարող, բայց մենք նպատակել չունենք, մեր շուկան պիտի պաշտպանենք, որի մեխանիզմները վաղուց, շատ վաղուց, մոտ 100 տարի առաջ կամ համաշխարհային առևտրի կազմակերպության ստեղծման օրվանից կարգավորված են։ Պարոն Պողոսյան, օգտվելով առիթից, այսինքն շարունակենք այս հարցը, թերևս օրեր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ ճանաչեց այս ցեղասպանությունը, որը բոլորիս կողմից շատ սպասված էր։ Պարզ է, որ Սփյուռքը այստեղ մեծ դերակատարություն է ունեցել, հանց կառույցները, այո, միությունները եւ այլն։ Սակայն պետք է ասել, դերևս սա ցեղասպանության, այսինքն ճանաչում չի, միշտեր հիմա կա տրամադրվածություն հասարակության կողմից, այնպեսի մեծ ոգևորություն է, կարծեք թե արդեն ճանաչվել է։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Ես կիսում եմ այն մարդկանց տրամադրությունները, որոնց մոտ այդ ոգևորվածությունը։ Այո, այո, պետք չի ոչ չափազանցնել, ոչ էլ թերագնահատել։ Աշխարհի ամենահզոր երկիրը, դեմոկրատիայի առաջատարը, եթե ընդունել է, դա վարակիչ պետք է լինի մյուս երկրների համար։ Այնուհետև դրան կոշտ պատասխանը թուրքերի նշանակում է, որ նրանք դիմադրելու են եւ կստանան պատիժ տնտեսական առումով, սանկցիաների ձևով պատիժ կստանան։ Այսինքն դա ենթադրություն է, բայց իրադրությունը դա է ասում։ Եվ շատ երևույթը լավն է, որովհետև մինչև այսօր 30 երկիր են ընդունել, բայց շատ ու շատ երկրներ կան, որ ընդունել են մասնակի կամ ոչ ամբողջ պետության, այլ որևէ նահանգի առումով։ Այդ ալիքը կշարունակվի եւ չի կարող արդյունք չտալ։ Միթե Հոլոկոստը նույնպես շատ կարևոր է մարդկության համար, ոչ միայն հրեաների, այլ մարդկության, որ դիմադրենք, այլևս չլինի։ Դա այն մեկը, որ ընդունվել է եւ արգելված է քննադատելը, կամ թերահավատություն, կամ հակառակ խոսել։ Օրենքով արգելված է, համաշխարհային օրենքով։ Այո։ Եվ դասվում է քրեական պատասխանատվություն, եթե մեկը հանդես գա մերժելով կամ թերագնա կամ կասկածելով։ Եվ ես նույն երևույթը պետք է տարածվի։ Պարոն Պողոսյան, բնականաբար պետք է մեր, այսպես ասած, երկրի իշխանությունները կարողանան հասցնել, այսինքն մենք ունենք շատ անելիքներ այս շրջանակում, սակայն 18 թվականի հեղափոխությունը, որը համարվում էր քաղաքականության մեջ հեղափոխություն, այնուամենայնիվ ժողովրդի սպասելիքները չարդարացան։ Արդյոք նաև այս ոլորտում, արտաքին քաղաքականության ոլորտում կարող են ինչ-որ աշխատանքներ իրականացնել, մինչդեռ թերացումները մեկը մյուսի հետ բոլոր ոլորտներում կարելի ասել կա։ Մեծ թերացումներ են ունեցել, շատ մեծ։ Եվ ես այս իշխանության մասին խոսում եմ որպես անցյալ, արդեն գոյություն չունեցող, որտեղ ես հուսով եմ, որ մոտակա ամիսներին կավարտվի այդ փուլը, այս իշխանության փուլը, եւ ավելի փորձառու մարդիկ կգան, որտեղ որոնք բարել են բանակցություններ Լիսաբոնից սկսած, Մադրիդյան սկզբունքներից սկսած, չնայած բոլորն են հայանպաստ չեն, բայց այսպիսի ավերակային արդյունքի չեն ենթադրվում։ Հիմա մենք պետք է այդ հույսով դրամատերվենք եւ փորձենք ուժերը համախմբել, եթե մարդիկ ունեն ծրագրային կամ գաղափարական տարբերություն, բայց դա երկրորդական է նպատակի համեմատ։ Եթե նպատակը նոր կառավարություն, նոր պետական հիմքեր ստեղծել եւ միջազգային եւ ներքին կյանքում, եթե այդ դրամատրության բոլորը լցվեն, մրցակիցները, նրանք մրցակից են ընտրության փուլում, բայց երկիրը ստեղծելու կամ երկրի կառավարության մաս կազմելու հարցում, այդ մրցակցությունը իր արդյունքները կտա, դա պետք չլինի շարունակական, դա պետք է մի գործի շուտ համախմբված մարդկանց խումբ։ Եվ կրկնվում եմ, որ ինտելեկտը եւ կոմպետենցիան շատ կարեւոր է, որի կարիքը մենք հենց կառավարական մակարդակում շատ խիստ ենք տեսել թերությունը։ Եվ կառավարություն ասելով ես նկատի ունեմ նաեւ ազգային ժողովը, որտեղ
խոսալու կարծես թե ձիրք ունեն մարդիկ, բայց բովանդակային չեն կարողանում խոսելու արտահայտվել։ Մեծ մասամբ մոտ 80-ից ավել տոկոսը։ Պարոն Պողոսյան, նորից պետք է նշվի, բայց Սփյուռքի գործոնը այս ընթացքում, այսինքն պատերազմի 44 օրերի ընթացքում մեծ դերակատարություն ա ունեցել, օգնելով տարբեր իհարկե ասպեկտներում, մասնավորապես զինվորներին, նրանց ընտանիքներին, սակայն այս ամենի ֆոնին մենք դեռևս չենք տեսնում պետական աջակցությունը, սոցիալական, առողջապահական, հասարակական, որը կարող էին նաև ավելի պատճառ ձևով իրականացնել, մինչդեռ քաղաքացիական նախաձեռնությունները և Սփյուռքը ավելի մտահոգ ա եղել, ավելին ա իրականացրել, քան պետական այսպես ստրուկտուրան։ Ինձ մնում է միանալ քո արտահայտած մտքին, որ այս սոցիալական խնդիրները դեռ լուծման փուլում են և դեռ լիարժեք չեն լուծված, բոլոր մարդիկ, խոսքը գնում է զինվորներին, խոսքը գնում է մարդկանց, որ ռազմաճակատում մասնակցել են և ստացել են վիրավորանքներ կամ հաշմանդամություն, այստեղ շատ խոսելու բան կա և մի զրույցի շրջանակներում չի կարող ավարտել, բայց այդ աշխատանքը ես չեմ էլ տեսնում, այսինքն այդ ֆորմալ մոտեցումն եմ տեսնում, իսկ սրտացավ մոտեցումը և այնպեսի, որ այն մարդիկ շոշափելի մի բան ստանան, այդ մարդիկ, որը երիտասարդ մարդը հաշմանդամ է դարձել, ինչ էլ որ մենք հատուցենք, այդ միևնույն է չենք կարող հատուցել, բայց հնարավորը պետք է արվի, հնարավորի առավելագույնը պետք է արվի, սա ես չեմ ուզում խորանամ, որովհետև հուսով եմ, որ կգա այն կառավարությունը, որը ավելի գործունյա և ռեալ, իսկ մինչ այդ ինչ որ արվել է, ես չեմ կարող բավարար համարել ու նույն միանում եմ ձեր կարծիքին, իսկ Սփյուռքի մասին ասեմ, որ ես տարիներ շարունակ փորձում եմ անընդհատ կապեր ունենալ, շփվել Սփյուռքի մեր եկած մարդկանցից հետ և բոլորն էլ, ես չեմ տեսել մեկը, որ այլ կատեգորիայից լինի, բոլորն էլ հայրենասեր, բոլորն էլ ամեն ինչով իրենց հնարավորությունների սահմաններում պատրաստ են և անում են։ Մարդիկ բացել են փոքր ինչ-որ ձեռնարկություններ, թեկուզ սրճարան, թեկուզ ինչ, բայց չարչարվում են, իսկ ընդեղ, որտեղից եկել են, անհամեմատ ավելի նպաստավոր պայմաններ ունեին ու թողել են այդ գույքը, հարստությունը, եկել են այստեղ այդ փոքր մասշտաբներով, բայց մեր երկրի համար ծառայելու համար, եւ իրանահայեր գիտեմ ծանոթ, եւ լիբանանահայեր, եւ այլն, եւ այլը, Դամասկոսից հոյակապ ժողովուրդ են, ոչնչով մեզնից չեն տարբերում, եթե տարբերվում են, դեպի լավն են տարբերվում։ Պարոն Պողոսյան, եւ այսպիսի մի հարց Հայաստան Հանրապետության վիճակի հետ կապված, տնտեսական վիճակը այսօր ինչպես կգնահատեք, նաեւ գների թանկացումը առաջին անհրաժեշտության ապրանքներին, որոնք օր-օրի և կարելի ասել ես վերջին երկու ամսում աննախադեպ աճգրանցվեց։ Եթե երկու հարց իրար հետ ամիջական կապված են, բայց առանձին դիտարկենք, ես չեմ ուզում չարագուշակ ու պեսիմիստական բաներ ասել, բայց այլ բան չեմ կարում ասում, մեր տնտեսության ես տեսնում եմ գահավիժումը, առաջընթացի ոչ տեմպեր եմ տեսնում, ոչ դինամիկա եմ տեսնում, ոչ էլ հույս եմ տեսնում, առաջում, բայց ընդհանուր առմամբ հույսը չեմ գործում, հիմա մենք այդ փուլում ենք և գումարվելով պատերազմը, միջև պատերազմը դեպի անկում էր գնում մեր տնտեսությունը, հիմա ավելի խիստացավ, այստեղ իհարկե պետք է, եթե մերոնք կարողանան, բացի Կրեմլից կա նաև այլ հզոր, գերհզոր ուժեր, Եվրոպայի միություն կա, այլ կազմակերպություններ կա, որ կարողանան համագործակցեն և մի կողմի հետ և մյուսի, ոչ թե մեկին ենթարկվելով, օրինակ Ֆրանսիան բազմիցս արտահայտվել է և այսօր էլ է արտահայտվում, պատրաստ են կոնկնել և մենք ձեր կողքին ենք, իսկ Ֆրանսիայի հզորությունը շատ բարձր է, միայն մեկ երկրով չի ավարտվում, չէ, համագործակցության ընթացքում մենք ունենանք շատ լավ շանսեր, այսինքն ոչ մեկի չթշնամանալ, ոչ մեկին, ոչ մյուսին, այլ երկուսի հետ էլ կարողանալ այդ համատեղ այդ սիմբիոզը կամ առաջացնում են կոմպլեմենտարիզմ այդ ոչով շարունակել, իսկ այդ ոչը ես չեմ տեսնում, այսինքն սկսվեց ու մոռացվեց։
Պարոն Պողոսյան, թերևս մեկ հարց եւս կապված քաղաքացիական նախաձեռնության մասին առաջադեմ Հայաստան Խաչիկ Մնացականյանը իր հարցազրույցներից շատերի ժամանակ առադարձել է տնտեսական վիճակից դուրս գալու ինչ-որ եղանակ, քաղաքական այս կոլապսից դուրս գալու միջոց, դա համախմբվածությունն է, այն ուժի շուրջ, որը կարող է ստեղծել ինչ-որ մի բան։ Ինչպես նաեւ դա կարելի ասել ներքին են ռեսուրսներն են այս ժողովրդի Հայաստանում ապրողների, որոնք կարող են հնարավորություն տալ։ Պարոն Պողոսյան, ինչպես կգնահատեք այսօր իրատեսական է այս պայմաններում դրանք իրականացնել։ Անկասկած իրատեսական է, նախ եւ առաջ այն առումով, որ դրանք գլոբալ ծրագրեր չեն։ Դրանք ամեն մեկը իր հնարավորությունների սահմանում է առաջարկություն անել։ Եվ բոլորն էլ հնարավոր է օգտագործել, եւ պարտավոր են օգտագործել։ Ես շատ բարձր եմ գնահատում, չեմ ուզում կրկնվել։ Գիտեք ինչ, բացի ամեն ինչից, բացի նյութական ներդրումից, այստեղ կա փորձ, փորձ, դա եվրոպական փորձ է, չնայած Հալեպը Եվրոպայում չի գտնվում, բայց այնտեղ գործում են ավելի շատ եվրոպական օրենքներ տնտեսական։ Օրինակ, եթե մարդ նոր ձեռնարկություն է սկսում, առաջի երկու տարին ազատվում է բոլոր տեսակի հարկումներից, նպաստում է ընդեղի օրենքը, եւ եվրոպական ասելով ես նկատեմ փոխաբերական այդ փորձն են բերում իրենց հետ, բացի իրենց փորձառությունից աշխատանքային մասնագիտական, նաեւ այդ աշխատան այդ հարաբերությունների փորձն են բերում, որը օգտակար է, եւ ես հուսով եմ, որ մեր մոտ անպայման ներդրվի։ Դե ամենափոքր օրինակ ես բերեցի։ Ես պետք է ասեմ, որ ես երբեք բիզնեսով չեմ զբաղվել ու մտադիր եմ չեմ զբաղվելու, բայց միշտ պատրաստ եմ օգտակար լինելու եւ մեր ձեռնարկությունների եւ ապագայում այդ ստեղծողների մեր փորձառության, որտեղ մեր մոտ բավականին փորձ է կուտակվել։ Պարոն Պողոսյան, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսօր մեր զրուցակիցներ Սպառողների ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ պարոն Արմեն Պողոսյանը։